Հայկական հեռուստատեսային աշխարհում կրկին ակտիվ շրջան է սկսվում և այս անգամ քննարկումների կենտրոնում հայտնվել է սցենարիստ և պրոդյուսեր Դիանա Գրիգորյանը։ Վերջին օրերին համացանցում մեծ հետաքրքրություն են առաջացրել նրա նոր նախագծերի մասին շրջանառվող տեղեկությունները, հատկապես այն բանից հետո, երբ պրոդյուսերը խոսել է միանգամից 2 նոր աշխատանքների մասին։ Դիանա Գրիգորյանն, ով տարիներ շարունակ հանդիսատեսին ներկայացրել է տարբեր ժանրերի հաջողված նախագծեր, այս անգամ ևս խոստանում է հետաքրքիր և տարբերվող աշխատանքներ, սակայն ամենահետաքրքիրն այն է, որ նա արդեն իսկ նշել է՝ նոր նախագծերը սիթքոմներ չեն լինելու, նա սիթքոմների սցենարներ գոնե առայժմ չի գրում։ Այս հայտարարությունն անմիջապես մեծացրել է հետաքրքրությունը, քանի որ շատերը փորձում են հասկանալ, թե ինչ ձևաչափի պատմություններ են սպասվում հեռուստադիտողներին։ Հանդիսատեսը սովոր է, որ Դիանա Գրիգորյանի նախագծերը հաճախ համադրում են հումորը, դրաման, ընտանեկան հարաբերությունները և մարդկային բարդ հոգեբանական իրավիճակները։ Այդ պատճառով էլ նոր նախագծերի շուրջ հետաքրքրությունն օր-օրի աճում է։ Թեև ամբողջական մանրամասները դեռ գաղտնի են պահվում, արդեն հայտնի է, որ օրեր անց պաշտոնապես կհայտարարվեն նախագծերի բովանդակությունը, դերասանական կազմերը և այլ կարևոր տեղեկություններ։ Առայժմ հայտնի նախագծերից մեկը կրում է բավականին խորհրդավոր և հետաքրքիր անվանում «Փախուստ մանկությունից»։ Անվանումն արդեն իսկ բազմաթիվ հարցեր ու քննարկումներ է առաջացրել։ Ոմանք ենթադրում են, որ պատմությունը կարող է կապված լինել մեծանալու, կյանքի դժվարությունների, անցյալի հիշողությունների կամ մանկությունից դեպի հասուն կյանք անցնելու բարդ ճանապարհի հետ։ Մյուսները կարծում են, որ նախագիծը կունենա թեթև և հումորային երանգներ, միաժամանակ պահելով հուզական խորությունը։ Նախագծում կնկարահանվեն սիրված դերասանուհիներ Ռոզա Դավթյանը, Իրինա Հարությունյանը, ինչպես նաև մի շարք հայտնի ու ճանաչված դերասաններ և դերասանուհիներ։ Թեև դերասանական ամբողջական կազմը դեռևս չի հրապարակվել, արդեն իսկ պարզ է, որ ընտրված են այնպիսի արտիստներ, ովքեր մեծ լսարան ունեն և կարող են հետաքրքիր կերպարներ ստեղծել։ Հատկանշական է, որ վերջին տարիներին Ռոզա Դավթյանը դարձել է երիտասարդ սերնդի ամենաքննարկվող դերասանուհիներից մեկը։ Նրա խաղը հաճախ առանձնանում է բնականությամբ և հուզական անկեղծությամբ, իսկ հանդիսատեսը հեշտությամբ է կապ ստեղծում նրա մարմնավորած կերպարների հետ։ Նույնը կարելի է ասել նաև Իրինա Հարությունյանի մասին, ով ևս կարողացել է ձևավորել իր հավատարիմ լսարանը և տարբեր նախագծերում ներկայանալ բազմազան դերերով։ Նախագծի անվանումը «Փախուստ մանկությունից» շատերի կարծիքով պատահական չի ընտրված։ Այն կարծես խորհրդանշում է կյանքի այն փուլը, երբ մարդը ստիպված է հրաժեշտ տալ անհոգ մանկությանը և բախվել իրականության դժվարություններին։ Սակայն Դիանա Գրիգորյանի ստեղծագործական ձեռագիրը հաշվի առնելով, հավանական է, որ պատմությունը ներկայացվի ոչ միայն դրամատիկ, այլ նաև թեթև, երբեմն հումորային իրավիճակներով, որոնք հանդիսատեսին կստիպեն և ծիծաղել, և մտածել։ Հենց այստեղ է, որ առաջանում է գլխավոր ինտրիգը։ Եթե նախագծերը սիթքոմ չեն, ապա ինչ ժանրում են լինելու։ Շատերը ենթադրում են, որ կարող է խոսքը լինել ընտանեկան դրամայի, ռոմանտիկ պատմության կամ երիտասարդական սերիալի մասին։ Կան նաև կարծիքներ, որ Դիանա Գրիգորյանը փորձում է նոր ձևաչափ ներկայացնել հայկական հեռուստադաշտում, համադրելով ժամանակակից պատմողական ոճն ու հայկական իրականությանը բնորոշ թեմաները։ Սոցիալական ցանցերում արդեն ակտիվ քննարկումներ են ընթանում, հեռուստադիտողները փորձում են կռահել ինչպիսի կերպարներով կհայտնվեն դերասանները, ինչ հարաբերություններ կլինեն հերոսների միջև և ինչ պատմություններ կբացվի էկրանին։ Որոշ օգտատերեր հատկապես ոգևորված են Ռոզա Դավթյանի և Իրինա Հարությունյանի համագործակցությամբ, նշելով, որ նրանց մասնակցությունն արդեն հետաքրքիր է դարձնում նախագիծը։ Հեռուստադիտողները հատկապես կարևորում են այն փաստը, որ հայկական սերիալային ոլորտում վերջին շրջանում պահանջարկ կա ավելի ժամանակակից, բնական և կյանքի հետ կապված պատմությունների նկատմամբ։ Եթե «Փախուստ մանկությունից»-ն իսկապես փորձի համադրել կյանքի լուրջ թեմաները թեթև ներկայացման ձևի հետ, ապա այն կարող է դառնալ լայն լսարան գրավող նախագիծ։ Այս ամենի ֆոնին մի բան արդեն ակնհայտ է՝ Դիանա Գրիգորյանի նոր նախագծերը դեռ մինչև եթեր դուրս գալը հասցրել են մեծ աղմուկ բարձրացնել։ Դա նշանակում է, որ առաջիկա օրերին, երբ պաշտոնապես բացահայտվեն սյուժեները, կերպարներն ու մյուս դերասանները, հետաքրքրությունն ավելի է մեծանալու։ Հանդիսատեսին մնում է սպասել պաշտոնական հայտարարություններին և տեսնել, թե ինչ նոր պատմություններով է այս անգամ ներկայանալու Դիանա Գրիգորյանը։
Քանի որ հարցերը շատ են, փորձեմ այս տարբերակով պատասխանել ձեր հարցերին։ Սիտկոմներ չեմ գրում, ոչ մի տեսակի սիտկոմ իմ գրչին չի պատկանում, չգիտեմ հետագայում կգրեմ թե ոչ, հավանաբար ոչ։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչ խորհուրդ կտամ սկսնակ սցենարիստներին, կերտեք ձեզ, ունեցեք ձեր ձեռագիրը, ձեր գրիչն ունեցեք, ուրիշի գրչի հետ գործ չունեք, մասնավորապես հարևանի գրչի, դա գեղեցիկ չէ, նույնիսկ ամոթ է, կարդացեք շատ, տեսեք շատ, լսեք շատ, լռեք շատ եւ ապրեք ու ունեցեք ձեր կյանքը, բայց միևնույն ժամանակ ուշադիր եղեք մարդկանց եւ փորձեք հասկանալ յուրաքանչյուրին եւ յուրաքանչյուրին փորձեք արդարացնել ինքներդ ձեր մեջ։ Իհարկե սա բավականին ծավալուն թեմա է, շատ ծավալուն թեմա է, շատ բան կարող եմ ասել այս կապակցությամբ, բայց այս պայն այսքանը։ Նոր նախագծեր անշուշտ լինելու են, նոր նախագծերում Էմմա Մանուկյանը իմ սիրելի անպայման կլինի։ Ինչ վերաբերում է, թե երբ կավարտվի Գոյամարտ հեռուստասերիալը, տարեվերջին, թե ինչ իրադարձություններ են ձեզ սպասվում, անսպասելի, իսկ թե ինչեր կլինեն առհասարակ մեր կյանքում, կապրենք, կտեսնենք, չծիծաղեցնենք բարձրալին, գուշակություններ անելով, թերևս այսքանը։